Մեծարգո փոխոսնակ, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ։ Հաճախ լսում ենք, որ գեղեցկությունը կփրկի աշխարհը։ Այդ խոսքերը վերագրվում են ռուս գրող Ֆյոդոր Դոստոևսկուն, որի մտքում գեղեցկությունը մարդու ներքին լույսն է, արժեքներ, հավատ, բարոյականություն։ Դոստոևսկին խոսում էր ոչ թե արտաքին գեղեցկության մասին, այլ բարոյական, հոգևոր եւ հոգու գեղեցկության մասին։ Այսինքն, աշխարհը կարող է փրկվել, եթե մարդիկ հանդես գան հետևյալ արժեքներով. բարություն, մարդու ներքին գեղեցկությունը դրսևորվում է բարի գործերով, կարեկցանքով, օգնությամբ։ Ճշմարտություն, գեղեցիկ է այն, ինչ ճշմարիտ է, ճշմարտությունը մաքրում է եւ բուժում է հասարակությունը։ Սեր եւ մարդասիրություն, դաժանությունն ու անտարբերությունը կործանում են աշխարհը, իսկ սերը ստեղծում, վերականգնում եւ համախմբում։ Այսինքն, եթե մարդը մնա բարի, արդար, ստեղծող, մարդասեր, աշխարհը չի ընկնի դաժանության մեջ։ Դաժանությունը հասարակության մեջ արտահայտվում է սպառնալիքներով, վիրավորանքներով, ֆիզիկական կամ հոգեբանական բռնությամբ, ատելությամբ եւ թշնամանքով։ Այն խաթարում է հանրային անվտանգությունը, քայքայում է վստահությունը եւ վնասում է մարդկանց հոգեկան առողջությանը։ Ցավոք, դաժանության շատ դեպքեր են արձանագրվում այսօր։ Հիշեցնեմ Նոր-Նորքի դեպքը։ Ինչ անել դաժանությունը հասարակությունից հեռացնելու համար։ Կրթության եւ ճիշտ արժեհամակարգի ձևավորման միջոցով, օրենքի հետևողական կիրառման արդյունքում, հանրային հաղորդակցության միջոցով, խուսափել ատելության խոսքից, վիրավորանքից, միջազգային փորձը ցույց է տալիս, հասարակությունները ավելի խաղաղ են, երբ առաջնորդներն եւ մամուլը նպաստում են կառուցողական խոսքով։ Սոցիալական աջակցությունը, ամուր սոցիալական համակարգը նվազեցնում է դաժանության արմատները։ Կարևոր են հոգեկան առողջության հանրային ծրագրերը, հոգեբանական աջակցություն նրանց նկատմամբ, ովքեր վտանգված են բռնություն կիրառելու կամ զոհ դառնալու։ Դաժանությունը չի վերանում հայտարարություններով, այն վերանում է, երբ հանրությունն ընտրում է հարգանքը, պետությունը արդարությունը, իսկ յուրաքանչյուր մարդ պատասխանատու խոսքը եւ պահվածքը։ Եվ չեն լինի դաժան դեպքերը, որոնց ականատես ենք լինում մենք, եւ պետք է կրթվել եւս կրթվել։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։